գրում են վարակահարուցիչ անտեսանելի մանրեները, ներթափանցում մեր օրգանիզմ։ Մեզ օգնության է գալիս Ֆորցիսը, բուսական ծագմամբ նոր հակավիրուսային հավելում, մշակվում է Գերմանիայում, փաթեթավորվում Ռուսաստանի Դաշնությունում, բաց է թողնվում առանց դեղատոմսի, հարցրեք բոլոր դեղատներում։ Ապրիլի 15-ին հայ ռազմագերիներին անհապաղ ազատ արձակելու պահանջով Բերլինում, Հռոմում, Տորոնտոյում, Մոնրեալում, Միլանում, Վաշինգտոնում և Փարիզում հայ համայնքի ներկայացուցիչները կիրականացնեն բողոքի ակցիաներ։ Մեր սփյուռքահայ ընկերները պատրաստել են նամակ ուղղված մարդու իրավունքներով զբաղված կազմակերպություններին, ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների գրասենյակներին, որոնցում մեր հայրենակիցները խնդրում են ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, կոչ անելով ազատել հայ ռազմագերիներին։ Բողոքի ակցիաներին միանալ ցանկացողները կարող են մանրամասների համար գրել info@հայերեն.org հասցեին։ Բարև սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր մեզ մոտ Երևանում 2021 թվականի ապրիլի 9-ը առավոտյան ժամը 10-ը, Կալիֆոռնիայում, որտեղ մեզ դիտում են Լոս Անջելեսի ABC, Ֆրեզնոյի նոր և Connect to Communication-ի TV բոքսերով հեռարձակվող Նոյան Տապան ալիքով, դեռևս ապրիլի 8-ն է, երեկոյան ժամը 23-ը և ինչպես միշտ այս ժամը մեր ուղիղ եթերի ժամն է։ Հիշեցնեմ նաև, որ մեր հաղորդումը ուղիղ հեռարձակվում է նաև YouTube-ով, այնպես որ մեր հեռուստադիտողները, ովքեր դիտում են մեզ այս պահին YouTube-ով, եթե այս ժամին են դիտում, որը որ ես նշեցի, կարող են մեզ գրել իրենց կոմենտները, մենք կփորձենք նրանց պատասխանել և շտապեմ ներկայացնել այսօրվա հաղորդման իմ հյուրերին։ Այսօր ինձ մոտ տեսակապով հյուր են միանգամից 4 երիտասարդներ աշխարհի տարբեր քաղաքներից, որոնց միավորում է երկու բան։ Նախ այն, որ նրանք բոլորը հայ են և բոլորը ապրում են Սփյուռքում, և երկրորդը, որ նրանք ուզում են օգտակար լինել հայրենիքին, օգտակար լինել Հայաստանին, օգտակար լինել հայ մարդկանց և հատկապես հայ ռազմագերիներին, որոնք առայժմ գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ և Բաքուն ուխտադրորեն այդպես էլ չի ուզում նրանց հետ տալ, քանի որ պայմանավորվածությունը բոլոր ռազմագերիներին բոլորի հետ էր և հայկական կողմը կատարել է իր խոստումը, տվել է իր տիրապետության տակ գտնվող բոլոր ռազմագերիներին, մինչդեռ Ադրբեջանը չի շտապում անել այդ նույն քայլը։ Եվ ահա այս երիտասարդները աշխարհի տարբեր երկրներում ինքնաբուխ իրար հետ կապեր հաստատելով փորձում են ցույցեր կազմակերպել, որպեսզի աշխարհին ցույց տան, թե որքան անարդար է Ադրբեջանի մոտեցումը այդ հարցում։ Ես ներկայացնեմ մեր հյուրերին, Վազգեն Ղարիբյան, միջազգայնագետ, Տորոնտոյից է միացել, Եվա Գաբրիելյանը ուսանող է, միացել է մեզ Հռոմից, Լիլիթ Քոչարյանը մեզ միացել է Բերլինից, նա IT outsourcing consulting-ի մեջ է աշխատում, և Խաժակ Աղազարյանը Մոնրեալից է միացել, նա քաղաքական մեկնաբան է։ Ողջունում եմ ձեզ բոլորին և կխնդրեմ ձեզնից որևէ մեկը պատասխան տա առաջին հարցին, ինչպես եղավ, որ դուք կազմակերպվեցիք և փորձում եք հարց բարձրացնել հայ ռազմագերիների վերաբերյալ։ Վազգեն, երևի դուք, այո։ Ողջույն բոլորին, շնորհակալ եմ հրավերի համար, պարոն Հացարյան, ես կփորձեմ նախապատմությունը ներկայացնել և պատմեմ մի փոքր թե ինչպես այս ամենը չստեղծվեց, ուրեմն
մարտի 19-ին մենք մի խումբ կանադահայերով, ակտիվ կանադահայերով այստեղ Օտավա մայրաքաղաքում կազմակերպեցինք բողոքի լուր ակցիաներ ի նպաստ այն գործին, որ պահանջենք մեր ռազմագերների անհապաղ վերադարձ հայրենիք եւ իհարկե պահը արդեն հասունացել էր, քանի որ գիտակցում ենք, որ լռությունը փաստացի սնում էր Ադրբեջանի ուխտադրուժ քաղաքականությունը եւ ավելի ու ավելի խորացնում այս ամեն ինչը, որը շարունակվում է Ադրբեջանի պետական կառույցների կողմից եւ Օտավայում տեղի ունեցող մարտի 19-ին ակցիայի ժամանակ մենք գիտակցեցինք, որ այս ամեն ինչը կարելի է փոխանցել եւ փորձել անել աշխարհի շատ տարբեր երկրներում, այսինքն դուրս գալ Կանադայի շրջանակներից եւ համապատասխանաբար ավելի ու ավելի լայնացնել շրջանակը, ավելի ու ավելի շատ մարդկանց ներգրավել եւ ավելի ու ավելի մեծ սփյուռքի ճնշում գործադրել այս գործողություններին եւ պրոցեսներին։ Եվ խնդրեմ շարունակեք։ Այո, իրականում ամեն ինչ այդպես սկսվեց, քանի որ կապը միշտ էլ եղել է մեր մեջ քաղաքների, երկրների, սկսած մանավանդ անցած տարվա սեպտեմբերից, անընդհատ ինչ-որ տարբեր ծրագրերով միշտ փորձել ենք միասնական ցանցային աշխատանք կատարել ու ներկա պահին գտնվելով նորից բոլորս միասին շատ կարևոր է, որ այս հարցը, գերիների հարցը, անհապաղ վերադարձը դառնա միջազգային խնդիր, այսինքն ցանկացած երկիր, ցանկացած քաղաք, որտեղ թեկուզ եւ մեկ հայ կա, կցանկանանք, որ մասնակցեր ու միասին առաջ տանեինք այս հարցը, մինչեւ վերջին գերին չի գա հասնի տուն ընտանիքին։ Կավելացնեի սա։ Շնորհակալություն, Լիլիթ։ Այո, մենք գերիների հարցով իհարկե զբաղվում ենք դեռ պատերազմի ընթացքում եւ իհարկե անմիջապես զինադադարի պայմանագրից հետո եւ երբ վերադարձվեցին առաջի գերիները դեկտեմբերին եւ պարզ դարձավ, որ արդեն խախտել են պայմանագիրը, ոչ միայն ուշացնելով, այլև ուղարկելով մի փոքր մաս գերիներ եւ նաեւ նոր գերիներ վերցնելով հենց նույն օրը, մենք արդեն փորձեցինք Բերլինում բազում նամակներ ուղղորդել այստեղի Բունդեսթագի պատգամավորներին, այստեղի միջազգային կառույցներին, մարդու իրավունքների միջազգային կազմակերպություններին եւ փորձեցինք նման ճնշումով, նման նամակագրությամբ որևէ ազդեցություն թողնել, որևէ ճնշում գործադրել եւ իր մյուս կազմակերպություններին ակտիվացնել, որ իրենք էլ իրենց կողմից ճնշում գործադրեն։ Սակայն այդ ժամանակվանից արդեն անցել է 3 ավել ամիս, ինչպես տեսնում ենք, դեռ քարը տեղի չի շարժվել եւ ինձ թվում է ժամանակն է, որ ավելի public, ավելի տեսանելի ակցիաների միջոցով այս հարցը բերենք նորից օրակարգ բոլոր երկրներում, բարձրաձայնենք եւ ճնշում գործադրենք ամբողջ Սփյուռքով Ադրբեջանի եւ իր կառավարության վրա, որ վերջապես ազատեն եւ հետ վերադարձնեն մեր գերիներին։ Շնորհակալություն, Լիլիթ։ Խաժակ, խնդրեմ ձեր խոսքը, եթե ավելացնելու բան։ Այո, նախ շնորհակալ եմ ձեր այս զրույցին եւ միայն գուզեի ավելցնել իմ գործակից ընկերներուս ասածին, թե այս հարցը արդար թադ է եւ մեր գրնամսել նոր թադմեն է, որ փաթվեցավ մեր առջև եւ մենք գիտնալով ազերիներուն բռնած ճամփան, որ բանջկներ գտնեն, որբեսի մեր քերիները վերադարձնեն եւ գիտնալով, որ այդ ճամփան դժվար ճամփա է եւ երկար ճամփա կրնալալ, ուզեցինք ջնշումը փանեցնել հիմակվենե եւ չսպասել դարիմը, 2 դարիմը եւ ասենք մորցված զինվորներ ունենք այդտեղը եւ պետք է վերադարձնենք տուն։ Ուրեմն ուզեցինք կանուխենը սկսել շարժիլ, որբեսի զղջում չլա հետո, որ ուշացում եղավ եւ այլն։ Ուրեմն գիտնալով բոլոր այդ քաղաքական ոլորտումները մենք կհետևենք
լա Ադրբեջանի, լա բոլոր շրջանի քաղաքական հայտարարություններուն, եղածներուն եւ շատ լավ գիտենք, որ այս հարցը շատ բարդ հարց է եւ մեզի համար շատ մեր սրտին մոտ հարց է, ամեն մեկ հայ բոլոր սպյուրքի մեջ, չնայած մեր կամ ուրիշ այսպիսի ցերնարգումներու կմասնակցին կամ ոչ, ամեն մեկ հայ մենք շատ լավ վստահ ենք, որ գուզեն այդ քերիները ամենաարագ ձևով վերադառնան իրենց տուները։ Ուրեմն մեր աշխատանքը ճիշտ է, որ թերևս տասնյակ կամ հարյուրավոր հոգիով գնենք որ այսօր, բայց մենք շատ լավ գիտենք, որ մեր գրնակ ունենք 10 միլիոն հայ սպյուրքի մեջ եւ միլիոններով հայ Հայաստանի եւ Կովկասի հայությունը։ Շատ լավ, իսկ կարող եք հստակ ասել, թե ինչ եք նախատեսում անել այդ ուղղությամբ, որն են ձեր ծրագրերը։ Իհարկե, ես կփորձեմ մի փոքր մանրամասնել, թե ինչի մասին է խոսքը, քանի որ Օտավայի ակցիան մենք համարում ենք, որ որպես առաջին ինչ որ առումով արդեն իսկ կայացած էր եւ այդ փորձը կարելի էր կիսել նաեւ մեր մյուս գործընկերների հետ եւ այն կայանում էր նրանում, որ մենք մի խումբ կանադահայերով լոր ակցիաներ կազմակերպեցինք պաստառներով Ադրբեջանի դեսպանատան եւ այնուհետեւ նաեւ Ռուսաստանի դեսպանատան արչեւ եւ մեր միակ պահանջը անապահ վերադարձներ մեր ռազմագերների հիմնվելով փաստացի իրավական արդեն իսկ գործող փաստաթղթերի վրա առաջին հերթին երակողմ նոյեմբերի 9-ի կնքված հայտարարության հիման վրա եւ նաեւ հիմնվելով Ժնևյան կոնվենցիայի ռազմագերների մասով հոդվածների հիման վրա, որտեղ նշվում է, որ ցանկացած ռազմագերներ պատերազմական գործողությունների ավարտից հետո պետք է անհապաղ եւ առանց պայմանների հետ վերադարձվեն իրենց երկրներ, որը մեր փաստացի հարևանը չի կատարածել եւ մեր պահանջը այս ֆորմատով փորձում ենք հնարավորինս կազմակերպված, հնարավորինս առանց որևիցե քաղաքական կոնտեքստների եւ ուղղակիորեն պահանջ ներկայացնելով ռազմագերների հետ վերադարձի հետ կապված այս հարցը պահելով իրավական դաշտի շրջանակներում։ Հիմնական ֆորմատը կայանում է Սիրանում եւ շուտով շատ տարբեր քաղաքներում, արդեն իսկ որոշ քաղաքներում տեղի են ունեցել ակցիաներ նմանատիպ եւ շուտով նաեւ սպասում են այլ քաղաքներում նմանատիպ ակցիաներ։ Այդ ակցիաները, որոնք դուք ասում եք, դրանք միասնական մեկ օր պիտի կատարվեն տարբեր քաղաքներում, թե դուք պարզապես հորդորում եք, որ տարբեր քաղաքների հայ երիտասարդները տարբեր ժամանակներում իրենց ավելի հարմար այսպես պահին փորձեն նմանատիպ ակցիաներով հանդես գալ։ Եվ արդյոք ընդհանուր ինչ-որ կարգախոս կամ որևէ բան կա, որոնք որ պիտի միավորի այդ բոլոր ակցիաները։ Խաժակ, ես կխնդրեի ձեզ պատասխանել։ Այո, երկու տարբերակներն ալ պիտի կատարվին, անշուշտ, ինչպես գիտենք, օրինակ մեր Բերլինի գործընկերները Լիլիթը եւ իրենց խումբը շաբաթը 2 օր արդեն ակցիական են Բերլինի մեջ եւ ուրիշ քաղաքներ նույնիսկ կլան այդպիսի պրոտեստներ եւ մենք անշուշտ շատ չենք ուզեր մեր պլաններում մասին խոսել, մեր ծրագիրներում մասին խոսել, բարձրապես որովհետեւ գուզենք բահել այդ surprise-ի էլեմենտը, որ մեր տշնամին կամ ովևէ մեկը որ գուզեգոր գիտնալ մենք ինչ պիտի ենք հաջորդին չեն գուզեր որ թյուրությամբ իրենց այդ տեղեկությունը տան շատ բաներ պլանի մեջ է այո միասին կհամագործակցենք որ այո եւ այսօր այս վարքյանից ավելի քան 10 քաղաք իրար հետ կապված ենք եւ դարբեր ծևերով եւ այո պլանները շատ են եւ գրնամ մեկ բան շեշտել եւ ասել հիմա որ ամեն շաբաթ փամը պիտի լա
եւ ցույցերը լանի, ուրիշ ծևերը լան, բայց պիտի չի գնա այս շարժումը, մինչեւ մեր քերիները չվերաթարնան իրենց տուները։ Եվ ասի մեր միակ ծևն է խաղա եւ մեր քաղաքներում մեջ, ինչպես գիտեք, արևմուտքի մեջ դարբերը քիչ մը քաղաքական իրավիճակն ալ, մենք ոս իրավունք ունենք խոսելու ազատ եւ մեր կառավարություններուն նամակներ հղել եւ մեր կառավարություններուն առաջարկել բոլոր այդ միջոցներում պիտի թիմենք, միջոց պիտի չի խնայենք այս շարժման ընթացքին։ Շատ լավ, ես Լիլիթին եմ դիմում, Լիլիթ, մեր հաղորդումը բավականին մեծ տարածում ունի Սփյուռքի մեջ եւ նաեւ ցանցերը, YouTube-ը, Facebook-ը հնարավորություն են տալիս, որպեսզի ամբողջ աշխարհից մարդիկ կարողանան դիտել այս հաղորդումը։ Ես չգիտեմ, որքան երիտասարդներ են նայում մեր Նոյան Տապանի ալիքը, բայց հաստատ գիտեմ, որ գոնե նրանց ծնողները կարող են իրենց զավակներին տեղյակ պահել, որ կա այսպիսի նախաձեռնություն։ Ինչ պիտի անեն այն երիտասարդները, որոնք որ ցանկանում են ինչ-որ բան անել այս նախաձեռնության շրջանակներում։ Նախ ուզում եմ նշել, որ հեչ պարտադիր չէ, որ երիտասարդ լինել, որպեսզի ակտիվանալ եւ միանալ այս շարժմանը եւ կազմակերպել ձեր քաղաքներում։ Տարիք այստեղ կապ չունի, այստեղ պատահաբար երիտասարդներով ենք, բայց մեր Բերլինի թիմում կան ամեն տարիքի մարդիկ, որ միանում են մեզ եւ օգնում են։ Ես կոչ եմ անում բոլոր մարդկանց, բոլոր հայերին միանալ։ Իրանք կարող են առաջի հերթին ինքնակազմակերպվել, իրենց քաղաքի հայերով միավորվել եւ կազմակերպել իրենց քաղաքում, իրենց երկրում, մոտակա քաղաքներում ինչ հնարավոր է։ Հիմա ինչպես գիտեք, մենք նաեւ ապրում ենք կորոնավիրուսի համաճարակի պայմաններում ու տարբեր երկրներում տարբեր է պայմանները, թե ինչպես կարելի է կամ նույնիսկ չի կարելի որևէ ցույց, public մարդկանց հավաքներ կազմակերպել, տեղեկանալ, իրազեկվել իրենց երկրի այս պահին գործող օրենքներին եւ կարող են կապնվել մեզնից ցանկացած մեկին, մենք տրամադրենք մեր պաստառների դիզայները, մենք կտրամադրենք ինչքան հնարավոր է տեխնիկապես կօգնենք, բայց ամենաառաջինը պետք է լինի իրենց ինքնակազմակերպումը, իրենց սեփական ինիցիատիվան եւ իրենց երկրում իրազեկվել, թե այս պայմաններում ինչ է հնարավոր անել։ Շատ լավ, նույն հարցը Եվա ես ձեզ կուզենայի ասել, ինչ պետք է անեն, ինչպես կապվեն ձեզ հետ, ինչպես գտնեն ձեզ եւ այլն։ Անշուշտ, իրականում կապը հենց մինչև էդ էլ ինչպես ասեցի, միշտ լինում է, այսինքն եթե անձամբ մեկս մյուսին չենք ճանաչում, հերիք է որ մի քիչ հետաքրքրվես, այսինքն եթե կա հայ համայնք, եթե կա գոնե երկու հայ, ոնց էլ չլինի վերջում գալիս հասնում ենք միմյանց։ Որպես այդպիսին կարելի է գտնել դեսպանությունների միջոցով, կարելի է գտնել տարբեր կազմակերպությունների միջոցով, կլինի դա սոցիալական սոցցանցերում, թե պաշտոնական էջերում, կապը բախտի բերմամբ մեզ թույլ է տալիս իրար մեջ միշտ կապի մեջ լինել ու նաև անձնական կապերը։ Ես բոլոր երիտասարդներին լինելով ուսանող կոչ եմ հանում, եթե կտեսնեք, կլսեք ընկերներից կամ առհասարակ ծնողներից, ինչ որ ցանկացած տեղից, իմացեք, որ հա տարիքային տարբերություն չկա, կլինեք երիտասարդ, կլինեք ահել, ոչ մի խնդիր, մենք կանք, Հռոմում երիտասարդները ակտիվացել են, Հռոմը հիմա փորձում է նաև ամբողջ Իտալիայի մասշտաբով նաև բոլորին ակտիվացնել, երիտասարդներին հիմնականում, բայց ինչպես Լիլիթն ասեց, կարևորը մի փոքր ցանկությունն է ու ինքնակազմակերպությունը ու իրականում կհասնենք ցանցային աշխատանքի կատարյալ իրագործմանը։ Շատ լավ, շնորհակալություն։ Սիրելի ուստադիտողներ, մենք հիմա դուրս կգանք կարճատև գովազդային դադարի, ես տեսնում եմ արդեն, որ մենք հեռախոսազանգեր ունենք, ըստ էության հարցեր կան երիտասարդներին կամ միացողների ցանկություն կա, մենք անմիջապես գովազդային դադարից հետո կփորձենք պատասխանել դրանցից մի քանիսին։ Հիմա գովազդ է եթերում։
Ապրիլի 15-ին հայ ռազմագերիներին անհապաղ ազատ արձակելու պահանջով Բերլինում, Հռոմում, Տորոնտոյում, Մոնրեալում, Միլանում, Վաշինգտոնում եւ Փարիզում հայ համայնքի ներկայացուցիչները կիրականացնեն բողոքի ակցիաներ։ Մեր սփյուռքահայ ընկերները պատրաստել են նամակ ուղղված մարդու իրավունքներով զբաղված կազմակերպություններին, ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների գրասենյակներին, որոնցում մեր հայրենակիցները խնդրում են ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, կոչ անելով ազատել հայ ռազմագերիներին։ Բողոքի ակցիաներին միանալ ցանկացողները կարող են մանրամասների համար գրել info@հայերեն.org հասցեին։ Տարապում եք եղունգների սնկային հիվանդությամբ, հոգ չէ։ Օգտագործեք ամորոլֆին, տեղային դեղամիջոցը, ամորոլֆին։ Զգալի արդյունք ընդամենը մի քանի օգտագործումից հետո։ Արտադրված է Գերմանիայում, Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ներկայացուցիչ Մուսման ընկերություն։ Ամորոլֆին բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատոմսներին։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Վազգեն Ղարիբյանի հետ Տորոնտոյից եւ Ագափրելյանի հետ Հռոմից, Լիլիթ Քոչարյանի հետ Բերլինից եւ Խաշակ Աղասարյանի հետ Մոնրեալից։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, ես ասացի, որ մենք հեռախոսազանգեր ունենք, մենք հիմա կփորձենք պատասխանել նրանցից մի քանիսին, որից հետո շարունակենք մեր զրույցը մեր երիտասարդների հետ։ Ես պարզապես խնդրում եմ մեր սիրելի հեռուստադիտողներին հնարավորինս կարճ ձևակերպել իրենց հարցերը, իսկ եթե ցանկություն ունեք միանալու այս նախաձեռնությանը կամ ինչ-որ առաջարկություններ ունեք, ապա խնդրեմ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Այո, լսում եմ ձեզ, բարև ձեզ։ Պարոն Հարությունյան, ողջունում եմ ձեզ եւ ձեր հաղորդումը։ Նախքան այս 4 երիտասարդներին իմ հարցը ստալը, ես կուզեի իրաց մի բան հիշեցնել։ Այո, լսում ենք, իրենք լսում են ձեզ, համեցեք։ Արցախյան երկրորդ պատերազմի հենց առաջին օրին ազգային ժողովը ընդունեց որոշում, որ անպայման պետք է Արցախի հետ ռազմաքաղաքական դաշինք կնքել եւ նույնիսկ ճանաչել Արցախի անկախությունը։ Բայց այդպես էլ ոչինչ չարեցին։ Ընդհանրապես խաբեցին Սփյուռքին, բոլորին որ իրանք գնան իրապետություններին ասեն, որ ճանաչի Արցախի անկախությունը։ Երբ որ դու Հայաստանը չես ճանաչել, ուրիշ պետություն ո՞նց կճանաչի։ Հիմա հարցը այս 4 երիտասարդներին է։ Փոխանակ դուք բոլոր ձեր երկրների հայկական հյուպատիստների դեմը ցույցեր անեք, բողոք եք ասեք, որ մինչև 8-րդ կետը, 9-րդ կետը չենք կարող գնալ։ Հաշվելուց հաշվում են 8 հետո 9 եւ պետք է ետ կանչել Հայաստանի փող վարչապետին, որպեսզի նա ոչ մի բանակցություն չունենա, ոչ Ռուսաստանի, ոչ Ադրբեջանի փող վարչապետի հետ կապված 9-րդ կետի միջազգի եւ այսպես կոչված խայտարակ ապակառուցման ճանապարհների ապակառուցման մասին, որը լրիվ մեր Հայաստանի քաղաքայումն է։ Փոխանակ դրանով զբաղվեն, ուրիշ բաներով են զբաղվում, որ իրանք երկրների դեսպան ասեն, որ Ադրբեջան, Թուրքը երբեք իր խոստումը չի կատարել, լավ իջեք, Թուրքը մնում է թուրք, իր խոսքը չի կատարի։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, բայց ես այդպես էլ ձեր խոսքի մեջ չհասկացա այն հարցը, որոնք պետք է ուղղեին այդ երիտասարդներին, եթե որևէ մեկը ուզում է արձագանքի, խնդրեմ։ Ես իրոք արձագանքեմ։ Իհարկե մենք պատերազմից հետո, թե առաջ թե հետո ունենք բազմաթիվ խնդիրներ, եւ պատերազմից հետո այդ խնդիրները շատ ավելի ու ավելի շատացան։ Այդ ամենը մենք գիտակցում ենք, ուղղակի պետք է կոնկրետ առաջնահերթություններ դնել եւ առաջ շարժվել։ Այս պահին մենք կարծում ենք, որ տղաների հետ վերադարձը միանշանակորեն պետք չի կապել որևիցե քաղաքական իրադարձությունների հետ, որոնց է քաղաքական եւ գեոպոլիտիկ հարաբերությունների հետ եւ պատճառը կայանում է հետեւյալում։ Ես փորձեմ մի քիչ ավելի ինստիտուցիոնալ մոտենալ այս հարցին եւ բարձրաբանել ինչումն է խնդիրը ըստ ինձ։ Ուրեմն կա 3 կոմպոնենտ, կա ռազմական կոմպոնենտ, կա քաղաքական եւ իրավական։
Փաստացի մենք պատերազմից հետո տեսնում ենք, որ Ադրբեջանը ամենայն լրջությամբ եւ բոլոր հարթակներում, լինի դա միջազգային, տեղական, թե կոնկրետ երրակողմ ֆորմատում, փորձում է ռազմագերիների հարցը ամեն կերպ տեղափոխել քաղաքական դաշտ։ Դրանով իսկ շեղելով հարցի իրավական դաշտի էությունը եւ իրավական դաշտի կարեւորությունը։ Պարզաբանեմ մի փոքր իրավական մասով։ Իրավական մասով, ինչպես նշեցի, թե երրակողմ հայտարարության շրջանակներում եւ թե Ժնևյան կոնվենցիայի շրջանակներում Ադրբեջանը պարտավոր է իրականացնել անհապաղ վերադարձ։ Համապատասխանաբար նաեւ քաղաքական դաշտ բերելով այս խնդիրը Ադրբեջանը մարդասիրական կազմակերպությունների, Human Rights Organization-ներին վանում է այս process-ներից, քանի որ մարդասիրական կազմակերպությունները, եթե տեսնում են հարցը քաղաքական դաշտում է, ապա նրանք ցանկանում են չխառնվել այս հարցերին։ Խոսքը թե ՄԱԿ-ի մասին է, թե Կարմիր խաչի, թե Եվրոխորհրդի, ԵԱԿ-ի եւ այլն։ Եվ սրանից կարող ենք եզրակացնել, որ մեր առաջնային ասենց ասեմ մեխը պետք է լինի միջազգային իրավունքի գերակայությունը առաջ բերելը միջազգային հարթակներում, այդ թվում նաև տարբեր երկրների դեսպանատների արչև, այդ թվում նաև կառավարությունների արչև նմանատիպ ակցիաներ կազմակերպելով, քանի որ սա շղթայական ռեակցիա է, եւ այս ամեն ինչը շղթայի մի մաս է, քանի որ Ադրբեջանը փորձում է այս ամեն ինչը պահելով քաղաքական դաշտում նաև շարունակել իր հայատացության արմենոֆոբիայի քաղաքականությունը։ Հուսով եմ փորձեցի պատասխանել, շնորհակալ եմ։ Միայն մեկ խնդիր, ինձ մոտ տպավորություն եղավ, որ մեր հեռուստադիտողը կարծում է, որ դուք այդ ակցիաները կազմակերպում եք Հայաստանի հյուպատոսությունների մոտ։ Այդպես է արդյոք, ով կպատասխանի։ Հրադրում էր, որ փոխանակ այլ երկրներից որևէ բան պահանջենք, մենք պետք է գնանք ու առաջին հերթին Հայաստանի դեսպանատների առաջ ցույց անելով պահանջենք, որ Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը եւ ոչ թե ուրիշ երկրներից ուրիշ բաներ պահանջենք։ Ես դրան մի քիչ համաձայն չեմ, նախ գոնե մեր այստեղ հավաքված խմբի համար հումանիտար հարցը ռազմագերիներին վերադարձնելը առաջնահերթություն է, Արցախի անկախությունը ճանաչելուց առաջ է գալիս։ Երկրորդ մեր ագենդայում կա Արցախի անկախությունը ճանաչել, այդ ուղղությամբ մենք զուգահեռ տանում ենք տարբեր աշխատանքներ, տարբեր երկրներում տարբեր թիմեր այդ ուղղությամբ աշխատում են ու պարտադիր չէ որ դա լինի ցույցերու եւ public որևէ տեսք ստանա, բայց երկրորդ ցույց անելը Հայաստանի դեսպանատների դեմ ինձ թվում է Սփյուռքի դերը ավելի ճիշտ է, հատկապես Սփյուռքի այդ երկրի քաղաքացիների, որ իրենց երկրներից, իրենց կառավարություններից ու պարլամենտներից պահանջեն Արցախի ճանաչումը, իսկ Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը ավելի ճիշտ կլինի, որ անեն Հայաստանում բնակվող Հայաստանի քաղաքացիները եւ դա լինի Հայաստանի ներքին, ինչպես նաեւ արտաքին քաղաքականության հարց, բայց դա որոշվի Հայաստանի ներսում եւ քննարկվի եւ պահանջվի Հայաստանի ներսում։ Շատ լավ, եթե այլ ցանկացողներ չկան անդրադարձի, ես փորձեմ պատասխանել հաջորդ հեռախոսազանգին։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրում եմ իջեցնեք ձեր հեռուստացույցի ձայնը։ Մենք լսում ենք ձեզ։ Սելի հեռուստադիտող, մենք լսում ենք, դուք եթերում եք։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր 4 երիտասարդներին եւ շատ լավ գործ են սկսել պատմության մեջ եւ հենց այս ճանապարհի վրա էլ կարող է 4 երիտասարդները համախմբեն ամեն
ամեն սպյուրքի երիտասարդներին ուրիշ ճանապարհով օգնեն Հայաստանին, որ այս Հայաստանի դժբախտությունը վերացվի, որովհետև մենք պիտի ամեն օր ուժեղանանք եւ սրանք կարողանան մեր համախմբեն ամեն սպյուրքի հայերի երիտասարդներին զորակոչել ամենը մեկը եթե Հայաստան ամեն մեկը կարողանա իր ուժով օգնի Հայաստանի ժողովրդի որ կարողանանք մենք Արցախը հետ վերցնենք Thank you. Merci. Շնորհակալություն։ Իսկ դուք որևէ ձևով չեք ուզենա մասնակցել այս նախաձեռնությանը։ Հաջորդ հեռախոսազանգն եմ ընդունում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Այո, լսում եմ ձեզ։ Ողջունում ենք ձեր հաղորդումը։ Բարև ձեզ։ Ողջունում ենք ձեր հաղորդումը եւ ուզում եմ հարց տալ մեր երիտասարդներին, եթե կարելի է։ Համեցեք։ Այո։ Լսում են իրենք ձեզ, այո։ Հարց տամ, օրինակ մենք հայերս Հայաստան 3-4 միլիոն Հայաստանով եւ 10 միլիոն արտասահման, այդ ոնց է լինում, որ Ղարաբաղի կլանը ղեկավարում է Հայաստանը, սկսած առաջի, երկրորդ, երրորդ նախագահից Փաշինյանից եւ քանի Ղարաբաղի կլանը եւ Հիտլերի հավասար Քոչարյանը, Սերժիկը Հայաստանում կան, մենք ոչ մի օգնություն, ոչ մի բան չի օգնի Հայաստանին։ Սիրելի հեռուստադիտող, ես ստիպված եմ ձեզ ընդհատել, ներողություն եմ խնդրում։ Այո, Ղարաբաղցիք ստացան իրենց պատիժը։ Ես ներողություն եմ խնդրում, բայց դուք բոլորովին թեմայից դուրս բաներ եք ասում, ես խնդրեմ, եթե որևէ մեկը կցանկանա անդրադառնալ մեր հեռուստադիտողի ասածին, դուք նորից բերում եք քաղաքականություն, ընդ որում հայաստանյան քաղաքականություն, մինչդեռ մենք հիմա խոսում ենք հումանիտար մի մեծ խնդրից։ Խնդրեմ, եթե ցանկանում եք անդրադառնալ, ձայն հանեք, եթե ոչ, Շատ ցավալի է, որ Սփյուռքում ունենք հայեր, որ նմանատիպ ձևով են մտածում, որ տարանջատում են Հայաստանը Արցախից, մեր համար Հայաստանը Արցախի մաս է, անկախ նրանից, թե միջազգայինորեն կամ Հայաստանի կողմից ինչպես է ճանաչված, բայց մեզ համար Արցախը Հայաստանի մաս է, եւ արցախահայերը նույնպիսի հայեր են, ինչպես Հայաստանի ցանկացած մարզի հայերը, եւ այդպիսի տարանջատում դնել հայաստանցիներ ու արցախցիներ պարզապես անընդունելի է։ Անընդունելի է եւ Հայաստանում եւ Սփյուռքում։ Ես ուղղակի ամաչում եմ այդ մարդու փոխարեն, որ հենց հիմա ելույթ եկավ այս մեծ լսարանի առաջ ու նման բաներ ասեց Բարձրաձայն։ Ես ամաչում եմ։ Եթե այո, համեցեք։ Ասելով որ թե երիտասարդներին, թե առհասարակ ակտիվ մարդկանց հայերին Սփյուռքում նամանավանդ կոչ եմ անում տանվել նման քաղաքականությանը, այսինքն չտրվել միայն նախընտրում եմ այս կամ այն միտքը, չէ, մեզ պետքա բոլորիս միացնի մի միտք, դա լինել հայ, լինել մի կետի գնացող միասին ազգ, այսինքն ազգը պետքա առաջ տարվի, ոչ թե կլինի մի շրջանից, թե մյուս շրջանից, Արցախը Հայաստանը, ներկա պահին ամեն ինչ արվում է մի ամբողջական Հայաստան ստեղծելու համար Ես ինքս Լիլիթին եմ միանում ու խնդրում եմ ոչ մեկին նման մտքերով առաջ չգնալ։ Դա միայն խանգարում է։ Շնորհակալություն, ես իմ կողմից ավելացնեմ նաև, որ մեր հարևան հանրապետության հատուկ ծառայությունները երկար տարիներ տարբեր ճանապարհներով այսպիսի մտքեր փորձել են սերմանել Հայաստանի մեջ, որովհետև հայտնի է վաղուց, որ դարապես հաղթելու համար թշնամուն պետք է քայքայել եւ ես պետք է ընդունեմ, որ ցավոք սրտի մենք մեծամասամբ ուրեմն գնացել ենք այսպիսի իրավիճակների, որ ուրեմն միասնականանալու այս սեփ ենք փորձում խրել տարբեր հատվածների մեջ, տարբեր գաղափարներ ենք արտահայտում, որոնք իրականության հետ ոչ մի կապ չունեն։ Ես շնորհակալ եմ ձեզ, սիրելի բարեկամներ, որ դուք ձեր տեսակետներով համայն դեպս ցույց տվեցիք, որ գոնե երիտասարդությունը զերծ է այդ հիվանդությունից, այդ տարաբաժանման սկզբունքից եւ միասնական է եւ ուժեղ է։
Ես եւս մեկ անգամ առաջարկում եմ գովազդային դադար, որից հետո մենք կշարունակենք մեր զրույցը։ Ապրիլի 15-ին հայ ռազմագերիներին անհապաղ ազատ արձակելու պահանջով Բերլինում, Հռոմում, Տորոնտոյում, Մոնրեալում, Միլանում, Վաշինգտոնում եւ Փարիզում հայ համայնքի ներկայացուցիչները կիրականացնեն բողոքի ակցիաներ։ Մեր սփյուռքահայ ընկերները պատրաստել են նամակ ուղղված մարդու իրավունքներով զբաղված կազմակերպություններին, ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների գրասենյակներին, որոնցում մեր հայրենակիցները խնդրում են ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, կոչանելով ազատել հայ ռազմագերիներին։ Բողոքի ակցիաներին միանալ ցանկացողները կարող են մանրամասների համար գրել info@հայերեն.org-ին։ Սիրելի բարեկամներ, ես շարունակում եմ մեր զրույցը մի խումբ երիտասարդների հետ, ովքեր միավորվել են նպատակ ունենալով միջազգային հանրության առաջ բարձրացնել հայ ռազմագերիների հարցը, որը Բաքուն մինչև հիմա չի վերադարձնում, խախտելով մի շարք իրավական նորմեր եւ ընդհանրապես բարոյականության նորմեր։ Մենք պատասխանում ենք ձեր զանգերին, ես կխնդրեի, որպեսզի զանգերը լինեն ըստ էության եւ փորձենք մեր երիտասարդների հետ այս նախաձեռնության մասին գաղափարը հնարավորին ավելի մեծ շրջանակներում տարածել, որպեսզի նրանց միացողների թիվը ավելի մեծ լինի եւ հայերի ձայնը ավելի լսելի։ Իմ կարծիքով իհարկե մենք կարիք ունենք Սփյուռքի կազմակերպվածության եւ այդ երկար տարիների անկազմակերպվածությունն է գոնե Սփյուռքի այսպես լուր մեծամասնության, որը որ ավելի քան 95% է կազմում, քանի որ տարբեր գնահատականներով ընդհանրապես Սփյուռքի տարբեր կազմակերպությունների մեջ ներգրավված է միայն հայերի 5%-ը։ Իմ կարծիքով լավագույն հարթակներից մեկը դա HiID, հայկական ինքնության քարտի միջոցով աշխարհի բոլոր հայերնի միավորումն է, որը թույլ կտա այդ բոլոր հայերին բերել նույն հարթակ, բայց դրա մասին մենք առանձին խոսենք, իսկ հիմա մենք խոսում ենք Սփյուռքի երիտասարդների հետ եւ ես շարունակում եմ ընդունել հեռախոսազանգեր։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, պարոն Հարությունյան։ Այո, բարև ձեզ։ Հալո։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ողջունում եմ ձեր հաղորդումը, ողջունում եմ ձեր այդ համով հորդոր ձեր հույրերին, այդ երիտասարդությանը եւ իրանց ուզում եմ մի բան ասեմ, ապրեք դուք, շատ ապրեք, որտես բան եք կազմակերպել եւ առանց Արցախի Հայաստան գոյություն չունի, առանց Հայաստանի Արցախ գոյություն չունի։ Արցախը Հայաստանի սիրտն է, Արցախը նայիրան մեր երկիրն է, պետք է մենք պահպանենք այդ մեր երկիրը։ Հետո ես մի հատ հարց ունեմ, պարոն Հարությունյան, ես մի խնդրանք ունեմ։ Ես խնդրում եմ այդ երիտասարդներին, որ իրանք գնան Էշմիածին եւ աղոթ կանեն այս մեր գերիների համար եւ աղոթ կանեն Ամերիկայի ժողովրդի համար, որ Ամերիկան պետք է ընդունի այս ցեղասպանությունը, Ամերիկայի ժողովրդի համար թող աղոթ կանեն, որ Ամերիկայի ժողովուրդն հասկանա, որ մենք ինչ երիտասարդություն մենք։ Շնորհակալություն ձեզ, ուղղակի հիշեցնեմ մեր բոլոր հեռուստադիտողներին, որ մեր երիտասարդները այս պահին գտնվում են տարբեր քաղաքներում, Տորոնտո, Հռոմ, Բերլին, Մոնրեալ։ Մի քիչ դժվար կլինի բոլորին միասին հավաքել Էշմիածնում։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրում եմ իջեցրեք հեռուստացույցի ձայնը։ Լսում ենք ձեզ։ Սիրելի հեռուստադիտող, դուք եթերում եք։ Հալո, ներողություն, ես խոսքս կտրված, խոսում եմ, խնդրում եմ նորից մի քանի բառ ուզեմ ասեմ, ես շնորհավորում եմ ձեր հյուրերին, այս լավ երիտասարդներին, որ ինձևի ինչքան նեղություն են քաշում, որ ժողովուրդ աշխարհի ժողովրդին համախմբեն եւ միասնական ելնեն եւ օգնեն Հայաստանի։ Ես իմ դրության մեջ, ես էլ թագավորի Պարսկաստանի զինվորական հրամանատար եմ եւ ես պատրաստ եմ հիմա 85 տարեկան եմ, բայց ես հիմա պատրաստ եմ թեկուզ իմ օթոն ծախեմ, ուդելիք ծախեմ, օգնեմ Հայաստանին։ Ես ողջունում եմ այս երիտասարդներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, դուք եթերում եք։
Ալո։ Այո, լսում ենք։ Ես երկրորդ անգամ եմ զանգում պարոն Հարությունյան, ես ուզում եմ ես երիտասարդներին ասեմ, որ իրանք չհասկացան, եւ որ ես ասում եմ Արցախի հետ։ Եվ որ Այո, լսում ենք, շարունակում ենք։ Ես ասում եմ Արցախի հետ ռազմաքաղաքական դաշինք կնքել կամ Արցախը չանցել, դա 1920 թվականի հոկտեմբերի սկզբներին կայացած ազգային ժողովից է։ Ես իմ խոսքս այդ մասին չէ, հիմա իմ խոսքս այդ մասին է, որ պետք է Հայաստանի դեսպանությունների առաջ արտասահման ցույց անել եւ ստիպել, որ ոչ մի Հայաստանի փոխվարչապետ չգնա ժողովների մինչև Հասկանալի է, շնորհակալություն եմ հայտնում ձեզ զանգի համար, ընդհատում եմ ձեզ, կարծում եմ լավ էլ հասկացան, բայց մեր երիտասարդները բոլորովին այլ տեսակետ ունեն այդ հարցի շուրջը եւ այդ տեսակետը այստեղ հնչեց։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդումը ձեր մասնակիցներին, բայց գիտեք ինչ է իսկապես հետաքրքրում։ Հիմա երբ խոսքը գնում է, որ Արցախը նորից մենք փորձենք մեզնով անել, բայց արդյոք մենք ունենք այնքան զենք, ինչքան հակառակորդ կողմը եւ այն ուժգնությամբ, այսինքն նորից մի մսաղաց չի արդյոք մեզ սպասում։ Այսքան մոտ 20,000 երեխաներ կամ զոհվեցին, կամ գերեվարված են, կամ պրոթեզա 18-19-20 տարեկան երեխաներ արդեն ոտքու ձեռք չունեն։ Հիմա նոր մի թափ սպասում, նոր երիտասարդություն, որ նորից նույն բանը պիտի լինի։ Գիտեք, մենք այն դեպքում կարելի է գնանք պայքարի, երբ իմանանք, որ նույն հզոր զենք զինամթերք մենք ունենք։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, հասկանալի է ձեր հարցը, բայց կարծես թե մենք այս մասին չենք խոսել ընդհանրապես այսօր։ Մեր խնդիրը հիմա ռազմագերիներին ազատելն է, բայց խնդրեմ ով կցանկանա անդրադառնալ այս հեռախոսազանգին։ Ես կփորձեմ վերջին մի քանի հեռախոսազանգերին ընդհանրական անդրադառնալ։ Շատ լավ հասկանում եմ, որ թե Սփյուռքում, թե Հայաստանում էմոցիոնալ ֆոնը եւ էմոցիոնալ մակարդակը մարդկանց մոտ շատ բարձր է եւ մարդիկ հարցերին մոտենում են թե անձնական, թե էմոցիոնալ մակարդակի վրա, բայց կարծում եմ այստեղ մենք պետք է տարանջատենք մեկ խնդիրը երկրորդից եւ տպավորություն չստացի, որ մենք միայն ու միայն զբաղվում ենք ռազմագերիների հարցով, ուղղակի այս պահին հանդիպման նպատակը հենց դա է քննարկելու եւ աջակցելու այս կարգի ակցիաներին, անկախ դրանից ով կկազմակերպի եւ ի շարունակություն նաեւ բուն թեմային կանոնադրնամ նաեւ որ մենք բաց ենք ցանկացած դեպի համագործակցության հետ կլինեն դա թե անհատներ, թե կազմակերպություններ կարող են մեզ հետ կապ հաստատել, email հասել, կարող ենք թողնել info@hiren.org կրկնում եմ info@hiren.org եւ կարծում եմ այս պահին մենք ամեն մի խոսքը մեր կշռադասված պետք է լինի եւ ուղղված լինի կոնկրետ խնդիրների լուծման եւ այս ամեն ինչը պետք է փորձենք դուրս գալ այդ էմոցիոնալ մակարդակից եւ անել մեր թե խոսքով թե քայլերով միայն ու միայն այնպիսի բաներ որոնք կնպաստեն կոնկրետ խնդիրների լուծման։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հեռախոսազանգը, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո, բարև ձեզ։ Ես մատ հարց ունեմ։ Կներեք, ինչ փաստ կա, որ մեր գերիները ողջ լինեն, այսինքն ճանաչելով այդ թուրքի դաշնությունները եւ ամիսները այդ տղերքը ընդեղ են կամ մեր քաղաքացիների ինչ փաստավոր ես մեծև չեմ կասկածում եմ որ հասկանալի է ով կանրադառնա հարցին Խաժակ այո ես ասեմ որ փաստեր կան այո շատ փաստեր կան որ շատ մկերիներ որոնք գերկե Ադրբեջանը որ իրենց մոդեն են ողջ են պատկերներ կան, վիդեոներ կան, տարբեր ձևերով դեղեցություններ կան, շատ փաստեր կան, որ շատ մեծ թիվով քերիներ ունենք դակավին իրենց մոտ
ողջ կամ վիրավոր կամ իրենց առողջապահական պայմանները անշուշտ հարցական են եւ մեր բանջները մեկը այդ է արդեն մեր այս շարժումին կբանջենք անշուշտ Ադրբեջանի կառավարությանեն եւ ստիպված է Ադրբեջանի կառավարությունը ոչ թե միայն բանջք է ստիպված է Գարմիր խաչի միջոցով ամեն մեկ անձի մասին դեղեցություն դա մանրամասն եւ գապ հաստատե իրենց ընտանիքներուն հետ Գարմիր խաչի միջոցով ինչ որ չի բադահեցավ մինչև այսօր ինչպես գիտեք երեկվա եղած ցավալի թեփքը կամ սեմ չեմ գիտեմ ինչպես ալ նշել այդ եղածը ուրեմն իրենք կսեն թե մենք չունենք այլևս քերիներ եւ այլն անորամարսի սկիզբեն որ մեր այս ճամփան շատ երկար է դժվար ճամփա է անորամար է որ մենք ուզեցինք առանց ուշանալու եւ մասնավոր այս հարցը այս միտը արժեք բերելու մեր բոլոր մյուս հարցերը կան պիտի մնան այո բոլոր հերացայիններու քանքատները հարցերը ճիշտ են լեգիտիմate հարցեր են բայց այսօր մեր քերիներուն հարցը շատ կարևոր հարց է նախ որովհետեւ ազերիները կփորձեն որ քերիներուն հարցը գաբել դարածքային զիջումներու եւ կփորձեն որ հարցը վերածել փանակցության նյութի ինչ որ փանակցության նյութ պետք չէ լա ադի խախտում է համաշխարհային օրենքներու Geneva Convention-ի օրենքներուն ուրեմն մեր բայկարը դժվար բայկար է որտեղ մեր ճշնամին շատ համար է եւ գուզե ամեն ցևով մեզ փամխելել ամեն մեկ բանի թիմած գուզե փամխելել անշուշտ խելելիքը հող է կբահանջեն որ հող է ուրեմն մենք եթե թույլ պիտի տանք ադիկա շատ պիտի գործընծենք շատ լավ մեր հաղորդման վերջին 5 րոպեներն են հերախոսազանգեր շատ ունենք բայց ես կցանկանայի որ դուք պատասխանեք հետեւյալ հարցին այ դուք գտնվում եք տարբեր քաղաքներում որքանով եք դուք տեսնում ռեալ որ հայությունը իդեմս հայ երիտասարդների եւ ոչ միայն երիտասարդների այսպես ռեալ մեխանիզմներով կկարողանա ուրեմն միասնականանալ, միավորվել եւ դառնալ աշխարհի համար միասնական մեկ բռունցք, որը որ իր ցանկությունները, իր մտածումները, իր մոտեցումները կկարողանա աշխարհին այսպես հստակ ցույց տալ։ Արդյոք ձեր երկրներում, որտեղ դուք ապրում եք, այդ քաղաքներում, որտեղ դուք ապրում եք, նման հնարավորություն տեսնում եք։ Խնդրում եմ շատ կարճ անդրադառնաք այս հարցին հաղորդման վերջում։ Այո, համեցեք Լիլիթ։ Ես սկսեմ մի քիչ այլ տեսակետից, ես կարծում եմ, որ մեր սփյուռքը շատ բազմազան է, եւ դա այդպես լավ է, կան շատ տարբեր մարդիկ, տարբեր հետաքրքրություններ, տարբեր խմբեր, որոնք իրենց առաջնահերթությունները տարբեր են որոշում, եւ հեչ պարտադիր չէ, որ սփյուռքը լինի համասեր, միասնական մի մարմին։ Ու ինձ թվում է դա ռեալիստական էլ չէ, այդպիսի սփյուռք ունենալ, ուղղակի անհնար է։ Ինձ թվում է մենք պետք է ունենանք որոշակի ընդհանուր կետեր, ինչպես ռազմագերիներն է, ինչպես ապրիլի 24-ին միավորվելն է եւ Արցախի անկախություն ճանաչել, գենոցիդի ճանաչումը տարբեր երկրներում եւ այլն։ Մենք ունենք բազում նման կետեր, որտեղ բոլոր հայերը միավորվում են, բայց պետք է պահենք նաեւ սփյուռքի բազմազանությունը, ինձ թվում է։ Դա լավ է, նորմալ է, որ ունենք տարբեր խմբեր, տարբեր ինտերեսներ ու երբեմն կա հակասություններ այդ խմբերի միջև, բայց դա նորմալ, օրգանիկ զարգացում է ու հակառակը սпасել ինձ թվում է իմաստ չունի։ Ուղղակի պետք է օգտվենք մեր այդ diversity-ից, մեր այդ բազմազանությունից ի օգուտ մեզ։ Շնորհակալություն, ով կցանկանա ավելել որևէ բան, այո։ Ցանկանայի ավելել, այո, ես համաձայն եմ գործընկերոջ հետ, որ այդ բազմազանությունը պետք է ի օգուտ մեր շահերի օգտագործել, բայց նաև ձեր կոնկրետ հարցին կփորձեմ իմ կարծիքը արտահայտել այնքանով, որ վերջին ամիսներով շփվելով շատ տարբեր երկրների սփյուռքի տարբեր ներկայացուցիչների հետ, ես կարող եմ մի փաստ արձանագրել,
որ շատ པարզ է, բոլորս հասկանում ենք, որ հիասթափության մակարդակը թե Սփյուռքում, թե Հայաստանում բարձր է, սակայն ես ինքս տեսնում եմ Սփյուռքի բյուրեղացման մի process, եւ այդ բյուրեղացման արդյունքում կարծում եմ ձևավորվում են նոր անհատներ, նոր առողջ ներուժ Սփյուռքում, նոր կազմակերպություններ, նոր ակտիվություն, որոնք շատ ավելի ազդեցիկ ուժ կարող են ունենալ հետագա մեր պայքարների համար եւ անհամեստություն չհնչի, բայց մեր այս նախաձեռնությունը դրա վառ օրինակներից է, քանի որ ունենալով շատ տարբեր աշխարհայացքներ, շատ տարբեր քաղաքական տեսակետներ եւ շատ տարբեր քաղաքներում ապրելով, մենք համախմբվել ենք մի նպատակի եւ մի գաղափարի շուրջ եւ փորձում ենք նաեւ կոչ անել մյուսներին եւս միանալ։ Այսինքն սա պետքա լինի մի պրակտիկա, որ Սփյուռքը լինելով շատ տարբեր կարող է եւ անհրաժեշտ է համախմբվել կոնկրետ խնդիրների շուրջ եւ կոնկրետ քայլերով, այլ ոչ միայն խոսքով շարժվել առաջ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, Եվա, ձեր կարծիքը մի քանի վայրկյան, այո։ Հա, անձնական օրինակով կցանկանայի ասել, որ մեզ միացնող շատ բաներ կան, ինչպես որ Լիլիթն ասեց, մենք տարբեր ենք, բայց դա ընդհակառակը շատ ավելի լավ է, որ մենք տարբեր ենք, թե մենք մեր մեջ, թե քաղաքները իրենց մեջ, քանի որ ես ինքս մի քանի ամիս է ինչ զբաղվում եմ բոլոր հայրենասիրական կրթական հարցերով, սոցիալական, ու լինելով տարբեր, մեզ իրականում թույլ տվեց, որպեսզի ամեն մեկս մեր գործը լավ անելով, ընդհանուր նպատակը կարողանանք հասցնել կատարյալ վիճակով ավարտին։ 6 ամսվա ընթացքում ինչը որ կատարել ենք, ինչ ակտիվություն ենք արել, օրինակ Հռոմում, ի շնորհիվ, որ ամեն մեկս ուներ մեր տեսակետը, ամեն մեկս ուներ իր գործը ու իր ձևով էր, ոնց որ իր մտքերն էր առաջ բերում։ Ու նույն բանը նկատում եմ նաև թե մեր այս գործի մեջ, ցանցային, թե առհասարակ պետք է ընդհակառակը ընդունել, որ դիմացինը տարբեր է, լինելով հայ, լինելով քո հայրենակից, բայց հենց այդ մենակ եմ, որ դուք նույն ազգն եք ներկայացնում, ոնց որ ասած մի կազմակերպություն լինեք արդեն, մի ընտանիք լինեք, պարտադիր չի, որ բոլորս նույն միտքն ունենանք ու նույն տեսակետը, կարևորը, որ նույն օբյեկտիվը վերցնենք ու միասին գնանք դեպի այդ իրականացումը։ Շատ լավ եւ վերջում Խաժակ, խնդրեմ, շատ կարճ ամփոփեք։ Այո, շատ կարճ երկրորդեմ իմ ընկերներուս ասած, որ մեր դարբերություններ ունենալը հարստություն է մեզ համար, քունավորումը հարստություն է մեզ համար, կարևորը մեկ ուղղությամբ նայել եւ նույն երազը հետևինք եւ համակորձակցինք առանց իրար ինքնությունը ինչպես կսեն առանց ինքնություններ իրար խառնելու կամ չեղյալ նկատելու մենք այդ հարստություն կտեսնանք մեր քունավորումը Սփյուռքի մեջ։ Շատ լավ։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը մոտեցել է ավարտին, որպես ամփոփում ես ուզում եմ ասել, որ այո, իհարկե, մեր հյուրերը իրավացի են, երբեք այնպես չպետք է անել, որ որևէ ինքնություն, որևէ կազմակերպություն, որևէ ձևով այդ միավորման արդյունքում տուժի, եւ ես կարծում եմ, որ միավորման ճիշտ ձևը դա այն ձևն է, որ բոլորին թողենք իրենց ճաշակի, իրենց քաղաքական, այսպես պատկերացումների, իրենց մտքերի, իրենց առանձնահատկությունների մեջ եւ միևնույն ժամանակ լինի մեկ ընդհանուր հարթակ, որտեղ այդ մարդիկ կարողանան այդ տարբերությունները բերել եւ այդ տարբերություններով հանդերձ հստակ արտահայտել իրենց կարծիքը, ունենալ այդ հնարավորությունը եւ ոչ որևէ մեկը, որևէ ղեկավար, որևէ կազմակերպություն երբևէ չխաթարի այդ միասնականությունը։ Շնորհակալություն եմ ձեզ հայտնում հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, մեր եթերը ավարտվեց, հաջողություն։